Եթե կա մի բան, որը կարող է փոխվել այս աշխարհում, ապա դա կարող է տեղի ունենալ միայն երաժշտության միջոցով։ Ի պատասխան Ջիմի Հենդրիքսի այս մտքի կարող ենք ասել, աշխարհը փոխել գուցե չկարողանանք եթերաժամանակի պատճառով, բայց ինչ որ բան փոխել առաջիկա րոպեներին վստահ կփորձենք։ Բարի երեկո, եթերում Նոտա Նոտան է, զբաղեցրեք ձեր տեղերը։ Տեսնենք, թե ովքեր են այսօրվա նվագախմբի առաջին ջութակները։ Այսօր Նոտա Նոտա են խաղում Վաչե Երիցյանի, Միկա Ղապլանյանի, Սիրանուշ Լազյանի և Սամվել Դանիելյանի հետ։ Բարի երեկո, գործընկերներ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ հաճելի է ձեզ հետ գտնվել այս տաղավարում, որովհետև ես շատ սիրում եմ դերասաններին ու շատ սիրում եմ ձեզ, և ինչ լավ է, որ մենք այսօր դերասաններով պետք է մտնենք երաժշտության աշխարհ ու տեսնենք, թե այնտեղ ինչ է կատարվում։ Վաչե, առաջին հարցս ուզում եմ տալ ձեզ։ Որ երգի տակ կուզեիք բարձրանալ բեմ, Օսկար ստանալ։ Bee Gees։ Ուսել։ Չէ, Bee Gees-ի, Bee Gees-ից որևէ բան։ Bee Gees-ից որևէ մի բան։ Շատ բարի։ Միկա, ինչ է փոխել երաժշտությունը ձեր կյանքում, որ վստահ գիտեք, դա տվյալ երգի կամ ստեղծագործության ազդեցությունն է։ Ճաշակ։ Ճաշակ։ Beatles-ը իմ կյանքում մեծ փոփոխություն կատարեց։ Ինչ հիանալի է։ Շատ բարի։ Սիրանուշ, նկարահանումների, փորձերի, ընդմիջումների ժամանակ կա երաժշտություն, լսում եք ինչ-որ բան։ Առաջ։ Ընթացքում ոչ, այո, առաջ։ Նկարահանումներից առաջ։ Նկարահանումներից առաջ, օրվա սկզբում կամ գիշերը։ Եվ ունեմ ռոմանսների արքան Հայկո, միշտ, միշտ։ Ու մի շարք, այո, երգիչներ, որոնք միշտ ինձ հետ են։ Բայց հիմնականում, եթե ռոմանտիզմը պետք է ինձ, ուրեմն Հայկո։ Շատ բարի։ Սամվել, իհարկե, բացի ֆիլմերում, թատրոնում, նաև մեծ է ձեր գործունեությունը կրկնօրինակման ասպարեզում։ Եղել է, որ տանը վիճեք մուլթերուսների ձայներով։ Այո, եղել է, և շատ եղել է պահանջ մեր երեխաների կողմից էլ։ Պապա, մի հատ կարող ես խոսել այս ձայնով։ Հիմա պատկերացրեք, մենք էլ ձեր երեխաների պես ասում ենք, մի հատ կխոսեք։ Ես չարկախարտը կարամ։ Ես կարող եմ ննջը փոքրիկ մի սոնգ։ Ետ բերեք հիմա իմ կախարդական փայտիկը։ Խնդրում եմ, այդպես մի հարձակվիր ինձ վրա, որովհետև շատ դժվար է ինձ համար։ Բայց ես չեմ դիմանում։ Այդ իրանք են, հա, փաստորեն։ Այս ուրախ տրամադրությամբ էլ մենք այսօր խաղալու ենք նոտա, նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Խաղը բաղկացած է 5 փուլից, որոնցից վերջինին եզրափակչին մասնակցելու է միայն մեկ դուետ, այն թիմը, որը նախորդ փուլերի հանրագումարում առավել միավորներ է կվաստակի։ Որ զույգը կհասնի եզրափակիչ, կիմանանք քիչ անց, իսկ այժմ պետք է պարզենք, թե որ զույգն է սկսելու խաղը։ Դա անելու համար ունենք հատուկ հարց, որի պատասխանը ստույգ թիվ է։ Ձեր առջև դրված թղթերի վրա կգրեք պատասխանի ձեր տարբերակը և խաղը կսկսի այն դուետը, ում պատասխանը առավել մոտ է ճշմարիտին։ Եվ այսպես նախընտրական փուլ, հնչում է հարցը։ 2009 թվականին Գինեսի ռեկորդների գրքում գրանցվել է ամենաերկար մենահամերգը։ Որքան է տևել այն։ 20 վայրկյան ժամանակ։ Մամա ջան, ես վստահում եմ քեզ, Սամ։ Կինը պետք է զիջող լինի։ Ժամ, չէ՞։ Շատ փոքր եմ գրել ես։ Եվ ժամանակ, խնդրեմ, Վաչե, ձեր տարբերակը։ 37 ժամ։ 37 ժամ, Սամվել։ Ես փորձել եմ տրամաբանել, որ աշխատանքային ժամը 8 ժամից է բաղկացած, գոնե 8 ժամ։ Մենք խոսում ենք Գինեսի ռեկորդների գրքի մասին, ոչ թե աշխատանքային 8 Օրենքը օրենք է։ Եվ ես ընթերցում եմ ճիշտ պատասխանը։ Իհարկե, առաջին փուլը սկսելու եք դուք, բայց ճիշտ պատասխանը ձեր պատասխանից շատ հեռու է։ 501 ժամ։ Ասել է, թե 20 օր և 21 ժամ։ Հրաշալի։ Հուլիսի 5-ից 26-ը Կուժալ Մանամ Ռամակրիշնանը թմբուկ է նվագել Հնդկաստանի Օտապալամ քաղաքի Նանդավանամ հիվանդանոցի ռիթմաթերապիայի սրահում։ Մենք ուրիշ համերգի ենք եղել։ Դրա համար է տենց երկար լավ վարժություն էր։ Խաղը սկսում են Վաչեն և Միկան, բայց մինչ այդ թուլացնում ենք մկաները, լարում ենք զգայարանները։ Երգեհոն, ուդ, ֆլեյտա, մենք խաղում ենք նոտա, նոտա։ Առաջին փուլում գուշակելու ենք 15 երգ, որոնք խմբավորված են 3 անվանակարգերում։ Գուշակելու ենք ըստ խոսքերի, երաժշտության կամ տեսահոլովակի։ Նախընտրական փուլի հաղթող զույգը սկսում է խաղը, կոճակը սեղմելու հնարավորությունը տրված է երկուսիդ էլ։ Ճիշտ պատասխանի դեպքում զույգը կշարունակի խաղը, սխալ պատասխանի դեպքում մրցակիցները կարող են հնչեցնել ճիշտ պատասխանը եւ վաստակել նախնական միավորների կեսը։ Եվ այսպես մենք սկսում ենք նոտա-նոտայի առաջին փուլը, ես ձեզ մաղթում եմ հաջողություն։ Վաչե Միկա, դուք եք ընտրում, թե ինչպես եք սկսելու խաղը, իսկ դա անելու համար ես սիրով ձեզ համար կընթերցեմ, թե ինչ անվանակարգեր ունենք այսօր։ Այսօրվա հարցաբազայում երգերը դասակարգված են հետևյալ սկզբունքով։ Դանդաղ արտասահմանյան, այս երգերը դանդաղ ռիթմ ունեն եւ ներմուծված են արտերկրից։ Բարի գիշեր, բարեկամներ, այստեղ օրորոցայիններ են եւ շնորհավոր երգեր, որոնք կարող են հնչել ուրախ առիթներին։ Եվ այսպես, եթե պատրաստ եք, մենք սկսում ենք առաջին Պատրաստ ենք։ փուլը, դուք եք ընտրում, Ընտրի։ ինչպես եք ցանկանում։ Բարի գիշեր, գուշակել։ բարեկամներ, եկեք Բարի գիշեր, սկսենք։ բարեկամներ, գիշեր։ քանի միավոր։ 10։ 10 միավոր, շատ համեստ են սկսում Այո, այո, Միկան ու այո։ Վաչեն, Վաչեն բարկանում է, Միկան ընտրել է, Ոչինչ։ խնդրեմ, բարի գիշեր, Սա ստրատեգիա է։ բարեկամներ։ Լսում ենք երգը։ Մութնա։ Այո, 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 Այո։ Սիրանուշ, Ա, դե ես, իհարկե։ Իհարկե, Եվ այս Սիրանուշը օրերից առաջին 10 միավորը բերում է Չեմ հավատում։ իրենց ընտանիք։ Այո, այո։ Իմ երեխաները հիմա կհպարտանան ինձնով։ Երեխաները միշտ պետք է Մի բան հպարտանան արեցի։ ձեզնով։ Եվ շարունակեք, Սիրանուշ։ Ահա, նույնը, 30։ Բարի գիշեր, բարեկամներ, 30, խնդրեմ։ Արի իմ Արի իմ սոխակ։ սոխակ, թող Արի իմ պարտեզ մերին։ սոխակ, Այո։ ճիշտ է։ Բրավո։ Ահա։ Բարի Օրորոցային ենք։ գիշեր։ Ոչ, խաղացնում ենք, հետո Տղաներ, մոտ ենք ուղղակի։ Հա, դուք հիմա ուղղակի պատրաստում Այո, եք այո։ իրենց, հույս եք տալիս։ Կարող ենք փոխել Խաղում ենք։ կատեգորիան։ Կարող ենք փոխել Կարող ենք կատեգորիան, վերջինը կասեք։ Շնորհավոր այն։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Գնացինք շնորհավոր 20։ Շնորհավոր 20։ Քո տոնը շնորհ։ Վաչե։ Քո տոնը շնորհավոր։ Այո, Արսեն Սաֆարյան, քո տոնը շնորհավոր եւ Միկա եւ Վաչե շարունակում Քանիս եք էր դուք։ 10-ը։ Շնորհավոր 40 արի ընտրենք։ Շնորհավոր 40։ Ինչ տոնին կարելի է Դե մարտի նվիրել։ 8, Ինչպես, ինչպես։ Մարտի 8, Սուրբ Սարգիս։ Հա։ Չէ, Սուրբ Սարգիս։ Սուրբ Սարգիս այստեղից էր պատասխանը, ձեր տարբերակը Սիրանուշ։ Մարտի 8։ Մարտի 8, բրավո, ճիշտ է եւ դուք վաստակում եք նախնական միավորների ուղիղ կեսը, Բրավո, դուք էլ Սիրանուշ, շարունակում եք բրավո։ խաղը։ Այո, շարունակենք։ Նոր կատեգորիա շնորհավոր։ մտնենք։ Չէ, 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 սպասե։ Գնանք դանդաղ արտասահմանյան, տեսնենք այնտեղ Google-ը Լավ, ոնց է գնանք դանդաղ թարգմանել, ինչ արտասահմանյան երգեր են։ 40։ Արտասահմանյան 40։ 40, իհարկե, խնդրեմ։ Բարև, ինձ ես փնտրում, ես տեսնում եմ դա քո աչքերում, ես տեսնում եմ դա քո աչքերում, դու այն ամենն ես, ինչ ես երբևէ ցանկացել եմ եւ իմ ձեռքերը լայն բաց են, Hello։ որովհետեւ ինչպես Hello, մենակ բարև։ Adele, hello։ Միկան ասաց Adele, hello, Այո։ իսկ հիմա դուք եք ասում։ Ասա, ասա։ Ձեր տարբերակը։ Ես Hello։ Ավելի հին, գնա Մետրո թատրոնի Նա, ստուդիա, նա, Սամվել նա, 31 նա, տարյակ նա, է, երգում եմ։ նա, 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 նա։ Այո։ Հա, Բայց, հիմա հիշենք։ Lionel Richie։ Lionel Richie, այո։ Lionel Richie, hello-ն եւ նախնական միավորների կեսը գալիս է ձեզ։ Ի դեպ ես ու Սամվել Դանիելյանը սովորել ենք միասին Մետրո թատրոնի ստուդիայում եւ 31 Անհիշելի տարի ժամանակների Այդ ժամանակ Անհիշելի Սամվելը ժամանակ, մազեր 31 տարի է ճանաչում ենք իրար, այսինքն ծնված Այսպես օրվանից փարթամ մոտավորապես խուճուճ մազերով էի ես ընկել։ Սամվելն էլ ուներ փարթամ խուճուճ մազեր։ Եվ խնդրեմ, ընտրեք։ Շարունակի։ Հա, Տեսեք դանդաղ շարունակենք։ արտասահմանյան ինչ Այո, լավ է անցնում։ Նույն կատեգորիայում 30-ը։ Արագ անցնում է շատ, ինչպես։ Վիժառուների դեմքով նայ։ 30։ Դանդաղ արտասահմանյան 30, խնդրեմ։ Եթե ես մնայի, եթե ես միայն քո ճանապարհին կլինեի այնպես, որ ես կգնամ, բայց գիտեմ, հետոյի տողերը շուտ կարդացեք, ես քեզ կմտածեմ ամեն, եւ ես միշտ կսիրեմ քեզ։ Ray Charles։ Ինչպես։ Ray Charles։ Սխալ եմ ասել։ Լավ, Վաչե, Ասա, մի դու րոպե, ասա։ ձեր շատ է, էլի մի րոպե։ Միկա, լսում եմ ձեր, նայեք, եւ ես միշտ կսիրեմ քեզ։ Անգլերեն թարգմանեք երգը։ I will love you. Ah, Whitney. And I, Մեր պատասխանը դժ։ Շարունակեք։ Մենք ենք ընտրում։ Այո։ Բարի գիշեր, բարեկամներ 50։ 50։ Բարի գիշեր, բարեկամներ 50։ Ապրես։ Նա նա նա։ Այս է։ Մի շտապեք, եթե Հա, հա։ Աստղազարդ երկնքում տան տա նա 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 նա, բայց հիմա չեմ հիշում ես, ես երաժշտությունը հիշում եմ, բայց բառերը չեմ հիշում երգի։ Դե բայ Այս խնդիրը դրանում է, էլի։ Նկարագրեմ, հենց հիմա խաղամ։ Փոքր Կարող ես փորձի։ Բան ասել։ Աստղազարդ երկնքում լաված նա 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 Հուսում եմ, հուսում եմ, տես ինչ լավ ենք։ Մեղեդին ճիշդ է, այո։ Չեմ կարողանում բառերը հիշել, բայց մի րոպե։ Հիշիր, որ օրորոցային է։ Գիշերը հեքիաթ կանչեց։ Էտա։ Նա նա նա։ Այո, այո, երգը գիշերը հեքիաթ պատմեց։ Գիշերը հեքիաթ պատմեց։ Այո, Երգը գիշերը այո։ հեքիաթ պատմեց։ Հիանալի է։ Դուք, օ, միավորներով առաջ անցաք։ Հա, արդեն։ Երիտասարդներ, այո։ Վաչե Միկա, խնդրեմ։ Շնորհավոր 50։ Շնորհավոր 50, Միկան մեծ թվերի հետ գործ ունի։ Բա։ Չսխմեք, եթե չգիտեք, չսխմեք։ Հա։ Հա, ճիշտ է։ Իհարկե։ Քո երգն է։ Հա, հա։ Բա էլ ով կարար սենց կլիպ ունենար։ Մի րոպե, կլիպը հիշում Հա, եմ, եւ հիշում ենք ինչ անվանակարգում ենք, չէ, գտնվում։ Հա, հիշում եմ, բանն եմ ուզում, Վայ, մի րոպե, հեսա մի երգը րոպե, մի հիշում Կարող րոպե։ ենք մի հատ էլ նայել։ Չէ, դե տեսցնում եմ։ Կգնաք տուն, լիքը կնայեք։ Արսեն ջան, կարևորը հիշել ենք, որ քո տեսահոլովակն է։ Հա, շնորհավոր, Այս բայց լեզվով բայց իրանք քանի է զեղմը, որ, չէ՞, իհարկե ասել, դե որ մենք ասենք։ Երգեր, որոնք կարող են հնչել տոն օրերին, Այո։ Այո։ հատկապես մի տոն, որը պատկանում է յուրաքանչյուր մարդու, ով ծնվել է այս Ծննդյան աշխարհում։ օրվա Ծնունդը մասին։ շնորհավոր։ Ծնունդը շնորհավոր։ Հա, ծնունդն է այսօր, կարող։ Ծնունդն է այսօր, ծնունդն է այսօր։ Ընկերներ, սլոգան ընկերները, ասեն happy birthday կամ շնորհավոր։ Շնորհավորում ենք բոլոր նրանց, ում ծննդյան օրն է այսօր, այս պահին, եւ ով ծնվեց այս տարի։ Առաջ անցանք, Այո։ Դուք կարևոր է։ հաղթեցիք, հա։ Բայց պատասխանեցիք։ Իհարկե առաջ եք անցել, այո, հաղթեցիք եւ շարունակեք։ Ընտրի։ Այս երգը բոլորին է հաջողություն բերում։ Այո, այո։ Ընտրի, Սիրանուշ։ Ես։ Այո։ Բարի գիշեր 40։ Բարի գիշեր, բարեկամներ, 40 միավոր, խնդրեմ։ Վաչե։ Դինգ դոնգ ձմռան երկնքում։ Չէ։ Դե թող էլ լսենք։ Չէ, մի ուրիշ քիչ։ բան ասա։ Չեն կարող նորից լսել։ 3, չէ։ Ինչ որ տարբերակ տվեք, եթե չունեք, մրցակիցներին լսեմ։ Չէ, Չունենք, մենք չունենք։ տարբեր- Բայց Ունեք տարբերակ։ Ես էլ չլսեցինք, չունեմ, է։ չէ, լավ չլսեցինք, չունենք Լավ տարբերակ։ չլսեցինք։ Չկա տարբերակ։ Տիկնիկի երգը ստեղծագործությունն էր։ Որը չհասցրեցինք վայելել, Նանիկ ասեմ տիկնիկին։ Չէ, բայց դինգ դոնգն էր։ Ի սկզբանե ես էլ էի դինգ դոնգ մտածում։ Բայց դինգ դոնգ բա։ 100 միավոր ձերն է, այսինքն միավորներով ավելի պակաս եք, դուք եք ընտրում ինչպես գուշակել։ Տեսեք, միտեղ այդ պակաս միավորները ունեն առավելություն։ Շնորհավոր 30։ Շնորհավոր 30։ Դե հա, շնորհավոր։ Այո, նոր տեսահոլովակ, Չեմ, չեմ։ որտեղ Գրիշ նկարվել են։ Աղախանյան։ Այո։ Այո, Գրիշ Աղախանյան, Գրիշ Աղախանյան շնորհավոր։ Ինչ է։ Ծնունդը Ծնունդը շնորհավոր, ճիշտ է։ Ծնունդը շնորհավոր, Գրիշա Աղախանյան, շարունակեք։ Շնորհավոր 10։ Շնորհավոր 10 միավոր։ Քեզ հիմա ասում ենք շնորհավոր։ Այո, Գևորգ Մարտիրոսյան Արմո, շնորհավոր։ Բարի գիշեր բարեկամներ 20։ Բարի գիշեր բարեկամներ 20 եւ այսքանով եզրափակվում է Բարի գիշեր բարեկամներ անվանակարգը, խնդրեմ։ Մի հատ, մի հատ։ Спят усталые игрушки, ճիշտ է։ Խնդրեմ 10, 20 եւ 50 միավոր կարելի է վաստակել դանդաղ արտասահմանյան երգերը Հա, այս Google-ի թարգմանություններ, Google-ից չէ՞։ ետ թարգմանելով։ Մենք ենք Այո։ 50։ 50 միավոր, խնդրեմ։ Սիրտը մտքիս վրա, այո, ես հորս որդին եմ։ Ես ապրում եմ իմ կյանքը այնպես, ինչպես հորս կյանքն է ապրել։ Եթե նա մի օր ինձ ասեր, որ ինչ որ մեկը կկապի, իմ սիրտը կհավատամ նրան։ Ջո Կոկեր։ Ահա։ My father's son։ My father's son։ Այո, շատ ճիշտ է։ 50։ Բրավո։ Վարպետ ետ եմ Միավորներում ես միանգամից առաջ անցան 20 թե 10 միավոր դանդաղ արտասահմանյան։ 10։ 10 միավոր, որ եթե իրենք շահեն։ Վստահեց, որ մենք ենք մշակելու հիմա։ Չէ, Դրա համար չէ 10։ Խնդրեմ։ Հերթով մի հատ դուք, մի հատ մենք։ Մարդը էլեկտրական լույս է ստեղծել։ Միանգամից կրկներքը կարդացեք։ Սա տղամարդկանց, տղամարդկանց, տղամարդկանց Խնդրեմ։ աշխարհ է, Սամվել։ Ասեք։ This is a man world. Այո, James this is a Brown։ man's world. It's a man's Այսինքն որ ասեցի կզիջենք մի James հատ, Brown։ Ախ, Դե մնաց մենակ Մնաց 20-ը։ 20-ը, որը կարող է ձեզնից յուրաքանչյուրին բաժին հասնել, խնդրեմ։ Մի կոտրիր իմ սիրտը, ասա որ կրկին կսիրես ինձ, վերադարձրու այս ցավ։ Unbreak my heart։ Unbreak my heart, Toni Braxton, ճիշտ է, եւ ավարտված է առաջին փուլը։ 160 միավորով Սիրանուշը եւ Սամվելը, 210 միավորով Վաչեն եւ Միկան ինձ հետ միասին գալիս են երկրորդ փուլ։ Տեսնենք թե կրքերը ինչպես են բորբոքվում եւ մեղեդիները ինչ հաջողություն կբերեն մեր մասնակիցներին։ Վիկտոր Ցոյն ասում էր, որ երգը բացատրել նույն բանն է, ինչ բացատրել անեկդոտը։ Հետաքրքիր չէ։ Հետաքրքիր է, թե ինչ կասեր ռոք լեգենդը, երբ տեսներ, որ մենք երգերը փորձել ենք բացատրել էմոջիների միջոցով։ Էմոջիները կարող են խորհրդանշել ինչպես երգի անվանումը, այնպես էլ հայտնի խոսքեր, անգամ ելույթից հայտնի դրվագներ տվյալ արտիստի։ Ամեն անգամ խաղում ենք մեկ արտիստի երգացանկից այս փուլը։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխան ձեզ կարող է բերել 20 միավոր։ Այսօր խաղում ենք շատ սիրելի Հայկոյի երգերով։ Եվ եթե դուք պատրաստ եք, խնդրում եմ ընդունել որևէ էմոջիի դեմք այս փուլը սկսելու համար։ Ժպտացիր։ Միկա, դու զարմացավ։ Ինչ որ բան այնպես չէ Սիրանուշի մոտ։ Շոկի մեջ։ Զարմացած է։ Զարմացած է։ Սամվելը։ Լավ չեմ արել, պետք է մեկնաբանել։ Եվ այսպես սկսված է երկրորդ փուլը, ուշադրություն էկրաններին։ Վերև, ճիշտ է։ Բայց ես մինչև Հաջորդը։ կողմնորոշվեցի Ես էլ, ինչա հա։ տեղի ունենում։ Չեմ տեսնում։ Սեր, Հա, ինչ հավերժ նշան է։ սիրո քաղաք։ Այո, այո, սիրո հավերժ քաղաք, ճիշտ է։ Հաջորդը։ Ժամը կգնա, օրը Օրը կգնա, կգնա։ Ճիշտ է, բայց իմ Սիրանուշ։ Երբեք չի խորանա։ Հաջորդը։ Բարև, բարև։ Բարև։ ժպտում եմ, շնորհ- Ինչ, ինչ, Բարև։ վերջում ինչ է։ Բարև, շնորհավոր, Բարև։ Ուրախ են, ինչ են։ Երջանիկ են։ Բարև Բարև երջանկություն ես։ Բարև երջանկություն։ Ես էլ սիրում եմ։ Այո, հաջորդը։ Սպասելու էմոջի։ Վայ, հետնայիր ու տես, որ քեզ Այո, սիրում հետնայիր ու եմ։ տես։ Հա, լավն է։ Հաջորդը։ Վեր, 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 վեր։ Վայ, Թոп, այսինքն ամենա, հա, ոնց սպորտ է։ Էս ինչ է։ Բառն էլ եմ ասում, չի օգնում փաստորեն։ Բայց հենց մի հատ ասեք։ Ամենա, ամենա ստեղծագործությունն է։ Հաջորդը։ Նայեք, այս էմոջին սովորաբար ասում է ես, հետո ցույց է տալիս ինչ որ մեկին, Ես եւ ու դու գործողություն, ինչ որ մեկին գործողություն, Սիրում ենք։ սիրել, ինչ ա եղել։ խոցել, Խոցվել խոցված սեր։ Չէ, մի րոպե, երբ որ խոցում, այսինքն ավելի շատ ինչ, լավ, ինչ են Ես, անում, երբ որ դու, մարդուն տեսնում են, կամ դու Բարև։ Սիրանուշին որ տեսար, ինչ եղավ քեզ հետ։ Սիրահարվեցի։ Առաջին Սիրահարվեցի։ Սիրահարվեցի, այո։ Սեր առաջին հայացքից։ Հա, բայց մի րոպե երգը, դե Սիրով բոլոր երգերն պարուրվեցի, սերն է։ սիրագորվեցի, սիրատոչորվեցի։ Էլ ինչ բառ Կա կարող տարբերակ։ Ընդամենը ես խորհուրդ եմ տալիս այս խոսքերը հաճախակի կրկնել ու հիմա էլ առիթը բաց չթողնել Ես քեզ Սիրանուշին սիրում եմ։ ասելու. Ես քեզ սիրահարվել եմ։ Ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ։ Երազս Այո, կատարվել է։ շարունակում ենք, Տեսեք, հաջորդը։ Ես գիտեմ, բայց ես էմոջիներից եմ լավ։ Էս ի՞նչ է, բժշկական սրտի Սրտից արյուն գնաց եւ ինչ վերնաշապիկը դրոշն ենք Այս Եվրատեսիլի Եվրատեսիլի երգը, Վայ։ որը Մի վախեցի, Չէ, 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 մի վախեցիրը Ոչ, հայկական տարբերակն էր։ Anytime, այդ չէ։ Anytime you need, ճիշտ է։ Հաջորդը։ Էս ինչ ծաղիկներ է։ Սա ներկայացման համար գրված երգ էր։ Հարսանիք Հարսանիք թիկունքում։ թիկունքում։ Միկան, այո, տվեց պատասխան, հարսանիք թիկունքում, ճիշտ է։ Եվ վերջինը։ Էլի էս ես։ Ես այստեղ եմ, դու մի վախեցիր։ Դու մի Այո, ճիշտ է, ես ճիշտ է։ այստեղ եմ, դու Դու մի վախեցիր։ վախեցիր։ Հա։ Տեսեք, Շատ լավ։ Այս պետք է ուղղակի Սիրանուշ ես եւ Սամվել, էմոջիների- վախեցեք ձեր մրցակիցներից, որովհետեւ Մենք չենք վախենում, անհավանական, սիրով, սիրով։ անհավանական հաջողության են նրանք Ոչ, Հրաշալի ինչ, է, նրանք մեր ողջունում եմ, հրաշալի է։ երիտասարդ սերունդն են, որ պետք է Իրանք միշտ պետք է առաջ լինեն։ Այսպես մեծահոգաբար էլ ավարտում ենք այս փուլը, մենք կհանդիպենք հաջորդ փուլում։ Վաչե Երիցյանը, Միկա Ղապլանյանը, Սիրանուշ Լազյանը եւ Սամվել Դանիելյանը այսօր առաջինի եթերում են Նոտա-նոտայի տաղավարից իրենց երաժշտական նոր փորձառությամբ։ Երրորդ փուլը բաղկացած է երեք ենթափուլից։ Պատահականություն է, չգիտեմ, բայց երգերը թիմերին բաժին կհասնեն պատահականության սկզբունքով։ Նախորդ փուլերի արդյունքում առավել շատ միավորներ ունեցող զույգը որոշում է, թե ով է սկսելու խաղը, եւ առավել միավորները Վաչե եւ Միկա ձերն են։ Դուք պետք է որոշեք, թե ով է սկսելու խաղը։ Առաջադրանքները լինելու են անհատական, նույն սկզբունքով, մեկական հարց յուրաքանչյուր զույգին։ Այս փուլում երգերը հնչելու են արագացված, դանդաղացված եւ հետընթաց հնչողությամբ, այսինքն ռիվերս տարբերակով։ Որքան շուտ կսեղմեք կոճակն, այնքան ավելի մեծ է հավանականությունը շատ միավորներ վաստակելու։ Հնչող հատվածները տևում են 40 վայրկյան եւ սկսվում է հետհաշվարկը յուրաքանչյուր վայրկյան նվազեցնելով մեկ միավորով։ Եւ եթե պատրաստ եք, մենք կարող ենք սկսել այս փուլը, միայն թե ձեր որոշումից է կախված։ Դուք եք առաջինը գուշակում երգը, թե ձեր մրցակիցները։ Իհարկե, մեր մրցակիցները։ Իհարկե, նրանք։ Մենք կարող ենք, չէ՞, Խոնարհ։ Պատկերացրեցիք, չէ՞, ինչ պատասխանատվություն Ինչ ա տեղի են ունենում։ դրել ձեր ուսերին։ Երգը հնչում է հատուկ ձեզ համար արագացված տարբերակով։ Ռիաննա, Ռիաննա, Umbrella։ Զոնտիկը։ Այո, Ռիհաննա Umbrella, ճիշտ է։ Եվ այժմ նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Երգը հնչում է ձեզ համար։ Don't say to hallelujah. Oh, don't say to hallelujah. Վայ։ Cause I don't give it to you. Cause I, cause Uptown Funk don't give it to you. Այ, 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 Uptown Funk։ Այ, այ։ Ընդունում եմ։ Ուղղակի երգեցին։ Այժմ, սիրելիներս, դուք պետք է գուշակեք, բայց այս անգամ հնչելու է երգի դանդաղ տարբերակը։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս մտքում փորձել իրեն արագացնել, Շատ շատ լավ։ հեշտ կլինի։ Եթե գիտեմ Շատ լավ է, իմ երգը, հա։ տարիքի Խնդրեմ։ համար է շատ լավ է դանդաղ։ Ասեք։ Խնդրեմ երգը։ Dites pas mon bonheur, moi je veux crever la main sur le Ֆրանսերեն է ամեն դեպքում։ Allons ensemble découvrir ma liberté. Զազի երգն է սա։ Նա նա։ Այո, ժանամ, նանամ, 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 Je vous, Այո, je vous, J'ai vu, j'ai vu. Ստիպիու։ Բրավո։ Եվ Չի սպասում, ինձ պես տղամարդ է։ եք անցնում։ Բրավո։ Ես հիացած եմ քեզնով։ Այժմ, սիրելիներս, նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Մի րոպե։ Ա, Տաքսի։ Տաքսի սауնդթրեքը։ Եվ այդ բառը ինչ է։ Վայ, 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 վայ։ Շատ առաջ եք միավորները։ Pump it, չէ, հա, Այո։ ճիշտ է։ Հա, Այո, ճիշտ է։ Ասացիք ու ընդունում եմ։ Հա։ Մնաց Դանդաղ ռևերս արտասան։ տարբերակը, այսինքն վերջից սկիզբ երգը հնչում է ձեզ համար, խնդրեմ։ Մեր գործընկերն է երգում։ Մեր իտալացի միակ ու անկրկնելի գործընկերն է։ Նա նա, ոչ, Հա, հա։ նա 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 նա։ La Confessa։ Այո, Confessa, Adriano Celentano։ Այո։ Բրավո։ Կամ բրավի, Bravissimo։ Bravissimo։ Այո։ Եվ Միկա Վաչե նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Sia Snowman։ Բրավո, Միկա։ Sia Snowman։ Եվ ավարտված է այս փուլը եւս 432 միավոր։ Միկան եւ Վաչեն են վաստակել 280 միավոր, Սիրանուշն ու Սամվելը։ Ու մենք այս զույգերի հետ գնում ենք մեր հաջորդ փուլ։ Մեր խաղի չորրորդ փուլում ճապոնական մշակույթի րոպեներ են։ Մեր տաղավարը վերածվում է կարաոկե ակումբի եւ մեր մասնակիցները պատվիրում են երգեր ու բառիս լավագույն իմաստով կատարում։ Կատարողական բարձր վարպետությունն ու վոկալային տվյալներն էական չեն։ Բայց հիշողությունն ու արագ կողմնորոշվելը կօգնեն մասնակիցներին։ Երգերի մեջ բաց են թողնված 7 բառեր, որոնցից յուրաքանչյուր ճիշտ երգված բառ ձեզ կբերի 10 միավոր, իսկ եթե բոլոր 7 բառերն էլ ճիշտ երգեք, միանգամից կվաստակեք 100 միավոր։ Նախորդ փուլերում ամենաշատ միավորներ վաստակած մեր փառահեղ մասնակիցները Վաչեն եւ Մենք Միկան համեստությամբ։ որոշում են, թե որ երգն են երգելու առաջին։ Որը երգես, Վաչ։ Իմ լուսին դաշտերով օ քամի քամի գիշերը, օ քամի քամի։ Օ քամի քամի։ Երգենք։ Երկուսով մենք ընտրում ենք օ քամի քամին։ Հա։ Օ քամի քամի, Վաչե, իսկ կարող է խնդրեմ շատ եւ ձախ Հարութի նման երգես այս երգը։ Հարութ Փամբուկչյանի։ Փորձեմ։ Այո։ Տեսնեմ։ Եթե դա չի խանգարի մեր միավորներին, հա։ Ես կարծում եմ Հարութի ձայնով երգելը միայն կարող է օգնել այս կյանքում։ Մեր Հարութին Ակնարկ էր։ բարևներ, խնդրեմ։ Երգ։ Վայ, արդեն։ Ես այսօր թողնում եմ քեզ իմ սեր ու հեռանում։ Իմ սրտին այսօր մի նոր երգ վերք է ավելանում։ Երգ է կատարել։ Ու իմ սերը պոկված ճյուղից, պոկված ճյուղի, ճյուղի նման։ Չէ, Հարութո։ Օրորվում է աշտանկամուց, աշտանկամուց, աշտանկամուց։ Օ քամի քամի, պոկիր իմ սերն առանց։ Հետո համբուրի պլոկված քեզ դևը ծառի։ Դե ինչը դու երգել ես։ Չպաճառի, ծառին թող ցավ, չպաճառի, թող վերքը ցավ, չպաճառի, ծառին թող ցավ, չպաճառի։ Ախկոն լաց եղիր, դե թեկուզ ծառանիր, բայց այդպես մի նայիր, բայց այդպես Ախկոն էլ լաց եղիր, դե թեկուզ ձայն հանիր, բայց այդպես մի նայիր, բայց այդպես մի նայիր։ Աստղերը Գնա։ Ու նայում եմ ապշած մեզ վրա։ Մի սպանեք, մի սպանեք ձեր սերը։ Դուք երկրորդը չեք ունենա։ Երկը մի քիչ էլ չեմ կարող։ Բրավո, բրավո, բրավո։ Ինչ էր։ Բրավո, Վաչե։ Եղավ, Լավ էր։ եղավ, ստացվեց։ Լավ էր, շատ Ինչ եմ լավն էր։ ստորագրել։ Մերն էլ Շատ լավ կերգես։ էր, շատ։ Շատ լավ ես երգում։ Ձերն եկավ երգ։ Բրավո, Մերն էլ 4 երգի, ճիշտ էլի։ պատասխան։ 4։ Այո։ Էլի ված չի, դե ինչ։ 40 միավոր։ Չէ, ես վստահ եմ, որ այնտեղ բաց թողնված տողերը ուղղակի զուտ այն պատճառով էր, որ տրամադրությունն Հա։ էր մի փոքր ավելի առաջ անցնում եւ ծիծաղով ողողվեցին ու դուք մի քանի տող բաց թողեցիք, պարզապես։ Դե ոչինչ, տեսնենք իրանք ինչ։ Մեզ մոտ կերգի Սիրանուշը, Այո, Բայց դու ես Սիրանուշը լավ Սիրանուշը երգում։ կերգի, Դու ես ես կողքից թատրոնի կհուշեմ, երգող եթե։ դերասան։ Եվ որ երգն է երգում Սիրանուշը։ Գնացինք իմ լուսին։ Շնորհակալություն։ Լույսերը թող անջատվի։ Արամ Ավագյան, Իմ լուսին, Սիրանուշի այդպես եւ Սամվելի կատարմամբ։ Մեծ երկնքում մի լուսին Ինձ է պատմում քո մասին։ Նա քո անունը ունի, դու իմ սեր, իմ լուսին։ Հին անցյալի օրերում, Երբ ողջ աշխարհը մեզ էր պատկանում, Ճիշտ է։ Յոթերորդ երկնքում քեզանով էի ապրում, քո շնչով էի շնչում։ Հեռացար գնացիր։ Բրավո, շատ ճիշտ է։ Ու ինձ վերջում ասացիր, որ դեռ գալու ես դու հետ ու դրիր վերջակետ։ Մի խանգարի, ճիշտ է ասում։ Դու հասկացիր մի պարզ բան, որ չկա իսկապես վերջաբան։ Այո։ Պատմությանը այս մեր ու բախտից մեր նվեր, մենք ստացել ենք մեծ սեր։ Բրավո։ Բրավո, Սիրանուշ։ 7-ից 7-ն էլ ճիշտ է երգված։ Լուրջ? 7-ից Եվ միանգամից 100 խաղանք։ Միավոր են վաստակում Երգի բառը դու էի գրել։ մասնակիցները։ Եվ այս պահին շարունակվում է դեռևս մեր բառաոկե փուլը ու հերթը կրկին ձերն է։ Գիշերը, գիշերը, դաշտեր, հա։ Դաշտերով։ Գիշերը, գիշերը։ Դաշտերը։ Մենք ընտրում ենք Գիշերը, Ձերը դաշտեր։ Դաշտերը։ Գիշերը։ Ձերը դաշտեր։ Գիշերը։ Գիշերը մերն էր։ Որտեւ ես չեմ հիշում դաշտերը։ Չէ, ո՞րը։ Գիշերն է։ Հա։ Էդ չեք կարա, չէ։ Այս առաջին տողը գնաց։ Գիշերը Ապրես։ Իմ հոգին դատարկ է ու անկեր, ես ուզում եմ երազել, ես ուզում եմ քեզ սիրել, ես ուզում եմ քեզ տեսնել, շոյել, բայց ուշ է։ Թախից կլինի։ Իմ հոգին մշուշ է ու Թախից հեռացել ես ինձանից, թողնելով ինձ կես ճամփից, մոռացել ես իմ մասին։ Հոգին պիտի ուրացել է քո հոգին։ Այո։ Ճիշտ է։ Գնաց։ Ես չեմ ուզում քեզ մոռանալ, Իմ անցյալից լուռ հեռանալ, հեռանալ կլինի։ Այո։ Այս խաբկանքին, այս տանջանքին անհնար է դիմանալ, ես չեմ կարող քեզ մոռանալ։ Աչքերս փակ եմ։ Ես չեմ կարող քեզ մոռանալ։ Եթե մեկ ճիշտ պատասխան տում, մենք հաղթել ենք։ Դուք տվել եք 5 ճիշտ պատասխան եւ բնականաբար արդեն իրավիճակը այնպիսին է, որ հենց դուք եք ինձ հետ գալիս սուպեր խաղ, որովհետեւ եթե դուք 100-ից 100-ն էլ կռահեք, միևնույն է չեք գա, բայց ես ունեմ մի առաջարկ։ Հապա։ Եկեք որոշենք։ Լսենք։ Այ եկեք, քանի որ ճապոնական մշակույթի րոպեներ են հայտարարված մեր տաղավարում, առաջարկում եմ կարաոկեից ով ա շուտ տուն գնում, չէ՞։ Մի հատ էլ երգ երգենք, նոր դուրս գանք։ Մի հատ էլ երգենք, բայց չենք Բայց սա խոստանում, որ արդեն կարող ենք բոլորով Բայց երգել։ այո, Միասին այո, երգել, սա այո, միասին, մրցույթից դուրս է։ Խնդրեմ երգը։ Կարևորը մասնակցությունն է այս փուլը, էլի։ Արամ են Պետրի Վետամուկուչյա։ Բայց կատարում են Վաչեն Միկան, Սիրանույշը և Սամվելը։ Ման ման ինը տալար, իմ յարի բոյը չինար։ Թամամ աշխարհման եկա, քեզ Ախշուտ ջան, ես քեզ չեմ Երգում եմ, երգում եմ իմ սրտի մեջ քարով։ Հերվում եմ, հերվում եմ, երբ եմ գալու ես մոտ։ Գնաց այս մասը։ Սիրտս քարե Յար, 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 յար։ Ես տխուր եմ դարձիման, ուռենու ծառի նման։ Ուռենու նման, չգիտեի։ Երգում եմ, երգում եմ իմ սրտի մեջ կարոտ։ Հերվում եմ, հերվում ես, երբ ես գալու ինձ մոտ։ Օտարու ամայի ճամփեքով Քեզ հասնեմ արևով երկնքով։ Դաշտեր, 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 դաշտերով, լեռներով, ձորերով, մոտդ եմ գալիս։ Անհամբեր ես միտքս, Դաշտերով, լեռներով, ձորերով, որ գտեմ գալիս։ Անհամբեր ես սիրտս։ Ես շատ եմ սիրում այս փուլը, որովհետև ինչպես յուրաքանչյուր կարաոկեում քեզ թվում է, որ շատ լավ ես երգում։ Բայց իրական։ հետո լսում ես քեզ, քեզ լսողների ականջներով։ Բայց կարելի էր էլի համակերպել ու չերգել գոնե։ Բոլորովին այդպես չէ։ կարաոկեում չեմ եղել։ Ավարտված է մեր այս փուլը։ Եկեք շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին՝ Սիրանուշ Լազյան, Սամվել Դանիելյան, շնորհակալ ենք լավ խաղի համար։ Իսկ Վաչե Երիցյանի և Միկա Ղափլանյանի հետ մենք կշարունակենք մեր խաղը արդեն սուպեր խաղում։ Եզրափակիչ փուլ, այստեղ իսկապես պետք է սուպեր խաղ ցուցադրել և 120 վայրկյանում գուշակել 7 երգ։ Կրկին հղում եմ անում Ցոյին։ Տես, բարեկամ, մենք էլի փորձելու ենք բացատրել, պատկերավոր կերպով նկարագրել երգերը։ Մասնակիցներից մեկը ականջակալներով է և կլսի իր ներքին ձայնը կամ որևէ հաճելի երաժշտություն, իսկ մյուսը տաղավարի կենտրոնից պետք է ամեն կերպ փորձի բացատրել իր խաղընկերոջը, թե ինչ երգ է հնչում տաղավարում։ Գուշակելու համար ունեք 120 վայրկյան, ընդամենը 7 երգ։ Էկրանին ցուցադրվող դրոշը կհուշի, թե որ երգով է հնչում տվյալ ստեղծագործությունը։ Դուք եք որոշում, ով է ականջակալներով, ով է ցուցադրողը։ Վաչեն թող լինի ականջակալներով, ես կցուցադրեմ։ Վաչեն կլինի գուշակողը, Միկան կլինի ցուցադրողը։ Խնդրեմ, Միկա, համեցեք տաղավարի կենտրոն։ Ես դրոշներից լավ եմ։ Սիրելիներս, մենք սկսում ենք մեր սուպեր խաղը։ Մակարենա։ Այո։ Գալիս ես դու ինձ մոտ, գալիս ես, գալիս ես, գալիս ես, գալիս ես դու։ Դանակ մկրատ, դանակ մկրատ, դանակ։ Թող մի քիչ ես անեմ։ Թե աչերս, թե աչքերս քեզ որ ես, մյուսը։ Իմ կյանքի գարուն։ Գարուն։ Իմ կյանքի Էլվինա Մակարյան, Էլվինա Մակարյան, Էլվինա Մակարյան։ Իմ կյանքը, իմ կյանքի գարուն։ Իմ կյանքի գարուն։ Ապրես։ Պստիկ պապան գնաց բանակ, հետը տարա մի պապան, պստիկ պապան գնաց բանակ, հետը տարա մի Ո, Երևանի սիրուն աղջիկ, Երևանի աղջիկների, Երևանի Երևանի սիրուն աղջիկ, Երևանի սիրուն աղջիկ, Երևանի սիրուն աղջիկ։ Ապրես։ Բոլոր երգերը նույնիսկ Հա? մեկ րոպեում ամեն բան գուշակվեց, 60 վայրկյանում, գրեթե 62 վայրկյանում։ Բրավո, բրավո, բրավո։ Ես սիրով։ Համեցեք, համեցեք, ես ուզում եմ ձեզ հանձնել նոտայի սոլի բանալին։ Եվ այս ուրախ նոտայով էլ ավարտվում է այսօրվա եթերը և եթերը ավարտում ենք համայակ ստեղծագործությամբ։ Շնորհավոր, շնորհակալ։ Լավ էր, չէ՞։ Շատ լավ էր, Համայակ ջան, Համայակ ինքարնեմ, օղանոթի մեռնեմ, Համայակ ջան։